Մարդիկ երկրներում հասկանալու, որ մարդը սոված է եւ այդ հացը խանութից վերցրել է գոյություն պահպանելու, այդտեղ բազմաթիվ մեղմացուցիչ հանգամանքներ են կիրառվում եւ դա միշտ չի, որ պետք է անպայման դատապարտել, տասնյակ տարիներ մարդկանց դատապարտել, ժամանակին խորհրդային տարիներին մի մետր կտորի համար մարդը 12 տարի նստել էր, հիմա մենք վերադառնանք այդ անցյալին, խնդրեմ այդ հարցերը մի քիչ ուշադիր նայել, համաչափությունը ապահովելու, իրավաչափությունը ապահովելու իմաստով, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Բագրատյան։ Տեսեք, ձեր ասած կոնկրետ օրինակով, եթե անձը խանութից կատարել է մեկ հացի գողություն, այսինքն նրա մուտքը խանութ սահմանափակված չի, դա որպես պահեստարան եւ շինություն դիտվել չի կարող, եւ այս կարգավորումով այս հարցը մնում է նույնպես քրեականացված չէ այս արարքը, այսինքն վարչական պատասխանատվության նա կենթարկվի, այսինքն որը ձևով ձեր բերած օրինակում չենք խստացրել։ Ինչու՞մ է օրինագիծը, ինչին է վերաբերվում, խստացվել է ընդհանրապես գրպանահատությունը, այսինքն նախկին կարգավորումներով գրպանահատությունը առաջին մասի առաջիկ հետով էր կարգավորվում, սակայն գրպանահատությունը ունի առանձնահատկություն եւ ունի հանրորեն մեծ վտանգավորություն, ասեմ բացատրեմ ինչու։ Գրպանահատության ժամանակ անձը կոնկրետ շփվում է, անձավորը շփվում է կոնկրետ անձի հետ, այսինքն իր կոնկրետ գործողությունները անձի անմիջական կրվող իրերից գողություն կատարելն է, որը մեծ հանրորեն վտանգավորություն է իրենից ներկայացնում, ինչ պատճառով, քանի որ կարող է դա, ինչպես նշեց Տիկին Վարդապետյանը, կարող է վերաճվել կողոպուտի, կարող է վերաճվել ավազակության, կարող է վերաճվել, ասենք, ծանր մարմնական վնասվածքի, քանի որ կոնտակտ կա հանցավորի եւ քաղաքացու միջեւ, եւ հայտնաբերելու դեպքում հնարավոր է դա ավելի ծանր հետևանքներ ունենալ։ Այդ իսկ պատճառով ներողություն արձագանքի համար, խնդրեմ։ Պարոն Ատոմյան, անմեղության կանխավարկած գոյությունն եւ չի կարելի մտածել, եթե մարդը մի անգամ մի հավ է գողացել, ուրեմն բաղ միստոր մի ամբողջ պետություն կթալանի, այդպես չպետք է մտածել։ Մենք պետք է մտածենք, որ այսօր քաղաքացիները առանց այն էլ սոցիալական ծանր վիճակում են, եթե մենք ցանկացած փոքրիկ զանցանքս դարձնենք հանցան, դարձնենք հանրային վտանգավորություն, դրան արդեն որոշենք ռեցիդիվիստի կարգավիճակ տալ, այսինքն ասած այն է, որ մենք պետք է նաև գնահատենք պետության սոցիալական կարգավորումները, պետք է հասկանանք, որ որևէ մեկը գրպանահատությունը չի խրախուսում, գրպանահատությունը պետք է իհարկե պատժվի, բայց ոչ թե 10 տարով։ Գրպանահատության համար, եթե վարչական դույժը գործում է, խստացնել այդ վարչական դույժը, այսինքն եթե 200 000 դարձնել 1 միլիոն դրամ, օրինակ, բայց դրա համար անել բանտերը լցնել փոքրիկ զանցանքներով, կարծում եմ այդ հարցը լուրջ քննարկման առարկա պետք է դառնա, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, դուք նախագիծը ըստ էության ճիշտ չեք ըմբռնել, ես բացատրեմ եւս մեկ անգամ ինչու։ Նախկինում գրպանահատությունը զանցանք չի եղել, դա հանցանք է եղել եւ նրա համար նույնպես քրեական պատասխանատվություն է նախատեսված եղել։ Ուղղակի դա եղել է մասնավոր մեղադրանքի տիրույթում, այսինքն անձը, ով կատարում է հանցանք, ով առերևույթ հանցագործություն է կատարում, նրա համար կարևոր դեր է ունեցել ըստ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 883-րդ հոդվածի, նրա ձեռքն է եղել բողոք ներկայացնի թե չէ, սակայն մեծ ավելի լայն տարածում գտնելուց հետո գրպանահատությունը, մենք կարծում ենք, որ գրպանահատության դեպքում պետք է պետությունը լինի բողոք ներկայացնի, թե այսինքն ոչ թե բողոք ներկայացնի, հանրային մեղադրանք պիտի դառնա։ Մենք զանցանքը հանցանք չենք դարձրել, ընդհանրապես գրպանահատության համար ընտրվել է փոքրինչ խիստ սանկցիաներ, նախկինում մինչև 2 տարի է նախատեսել, նախկինում գրպանահատության համար մինչև 2 տարի է նախատեսել, հիմա նախատեսվում է տուգանքն է մի քիչ ավելացել եւ մասնավոր մեղադրանքից հանրային մեղադրանքի տիրույթ է տեղափոխվել։ Ընդհանրապես դա է փոփոխության տրամաբանությունը, այլ տրամաբանություն չկա, շնորհակալություն։ Audio Jungle